să doamnă mea. Ce normal ai ca să-mi cară zi ce pe aici până. Ողջույն բոլորին, հեսա մեր գրուպը սպասում կտնեմ, ողբակա. Բարև ձեզ ժողովուրդ, շատ սպասացնեմ, մեքենայի մեջ ենք, արդեն գնում ենք տներով. Մի երկու բառով ուղակի անդրադառնամ այն լալահարաճ տենց գիպսով լայվին, որ Ալեն Սիմոնյանը անում էր, որպեսի հիմնավորեր, թե ինչ խեղճ տղա է ինքը, ինչ անարդարացի զրկանքների ու հալածանքների է ենթարկվել Արթուր Դանելյանի կողմից, որ չդիմանալով այս անգամ տենց փրկացել է. Բայց երևի ճիշտ է իր նման ժամանակագրային անդրադարձանել, հա, ու սկսենք 2016 թվականից. Ոնց ա եղել, որ Ալեն Սիմոնյանի բերանը ջարդվել է դեռ 2016 թվականին ու ինչի համար է դա եղել. Հուշեմ, դա եղել է ապրիլյան պատերազմի հենց օրերին, երբ որ Հայաստանը զորքը բանը դիմակայում էր սահմաններին, եթե չեմ սխալվում, ամսի 3-ին է եղել ապրիլին. Արթուր Դանելյանը, որ այդ պահին գտնվում էր Արցախում, փորձում էր կամավորագրվել, այն պարագայում, երբ որ Ալեն Սիմոնյանը իր շեֆ Նիկոլ Փաշինյանը ու մնացած քայլարածները հլ տրամադրվում էին, որ մայիսի 14-ին նոր հասնեն ռազմաճակատ. Ուրեմն Ալեն Սիմոնյանի լրատվամիջոցը այդ պիկ օրին, բոլորս եք հիշենք ինչ պիկ օր էր, զբաղված էր նրանով, որ տարածում էր ադրբեջանական ապա տեղեկատվություն մեր կորուստների, ինչ-որ խնդիրների մասին, որոնք ադրբեջանական ֆեյքեր էին ու հղում էր անում ադրբեջանական կայքերի վրա։ Մի քանի հոգի, մի քանի անգամ Ալեն Սիմոնյանին խնդրվել է հեռացնել այդ տիպի գրառումների իր մոտից, ինչին նա տենց մերժողական պատասխան էր տվել, թե ինչ, ու Արթուր Դանելյանը գժված Արցախից բռնում է հետ է գալիս, ու Ալեն Սիմոնյանին ասում է հեռացրա մի տարածի թշնամական քարոշչություն էն է այս օրերին, ինչին հետևում է Ալենի այն արձագանքը, որ վիդիցլի իրան ոչ մեկ չի կարա ինչ-որ բան ասի և այն, ու համարժեքորեն ուտում է բերնին, ցավոք սրտի մենակ դրանով անում, ցավոք սրտի մենք այդ օրերին պետությունը չէր զբաղվում պետական դավաճանների որսով ու օրենքի տառով պատժելով, այս 2016 թվականի եղելությունը։ Ինչ ա եղել այսօր, այսօր Արտուրը մեր մյուս երկու ընկերների հետ քաղաքում իրանց համար զբոսնում են Միռնը Գուլյալի, Նիկավոնի Տրոգլի ու պատահաբար հանդիպում են Ալեն Սիմոնյանին, որին ուղեկցում են մի շարք այլ անհատականություններ, պոակի հովով, մովով և այլն։ Ինչու՞ է կանանում սադրանքը, այս է պետք է հասկանենք։ Հենց այս պահին Նիկոլ Փաշինյանի թիմը, անձամբ Նիկոլ Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը, իրանց ռեժիմը այս մարդու հոր վրա քրեական գործ են կարում, զրկել են արտասահման գնալու հնարավորությունից և այլն։ Այս մարդիկ Արտուրի, մեր, իմ ընկերների, իմ ընտանիքի հասցեին ամենօրյա ռեժիմով, ֆեյքերով, մեյքերով, իրանց դեբիլներով հայհոյախառը տարբեր հարցակումներ են անում արդեն 2 տարի, ու այս մարդը այնքան երեսա տեղ ունի, որ սենց իրան կռիսական միատ ռոժ ունի, այդպես ձեզ գալիս է բարև Արտուր, Արտուրն է իրան բարևում է ու կոչում է այն էպիցետով, որին Ալենը արժանացել էր 3 ազգային ժողովում, եթե մենք չենք ասել, մենք չենք, չէ, 3 ազգային ժողովում Ալեն Սիմոնյանին անվանել անբարոյականի վաստակ, Արտուրը ասում է բարև անբարոյականի վաստակ, որտեվ այդքանից հետո, երբ որ դու գիտես, որ դուք մարդու ընտանիք եք մտել, ամեն օր ձեր պատվերով, ձեր փողերով մեզ հայհոյում են, այդ թվում նաև այդ ինքնասիրության հետ կապ ունեցող հայհոյանքներով, հա, դու գալիս ես փողոցում, կանգնում ես, ասում ես բարև Արտուր, դա կարծում եմ դրանից ավելի, ոնց ասեմ, սադրող սադրանք դներեք տավտալոգիայի համար չի լինի։ Ինչից հետո Ալենը սկսել է մոտենալ, Արտուրը ցուցադրաբար ձեռքերը տարել է հետև, որպեսզի ցույց տա, որ ես քեզ մատով կպնել չեմ ուզում, Ալենը գլխով հարվածել է դեմքին, ուրեմն Ամերիկայում կա սենց հասկացողություն անգլերենում, հա, sucker punch, բառացի թարգմանաբար նշանակում է օրալ սեռական ծառայությունների հակվածություն ունեցող անձի հասցրած հարված, այսինքն դա պոդլիության գագաթնակետն է, որ մարդուն համապատրաստի անսպասելի դիտավորությամբ հարված ես հասցնում այնպիսի հարված, որից չես կարա պաշտպանվես։ Դրանից հետո ինքը ստացել է, Արտուրը դիմել է ինքնապաշտպանության ու Ալենը
դեմքից էլ երևում, որ ինքն է այտենց առաջվանը, չի, այսը հատկապես նրանց համար, ովքեր այտենց հրճվում էին քաջ ու հզոր ալենով։ Ինչը օրինաչափը։ Մենք հիմա տարածել ենք մեր էջով մեր դիրքորոշումը ու գնահատականը կատարվածին ու նաև պահանջները։ Թեև Ալեն Սիմոնյանը նաև այս լայվում վերահաստատեց, որ առաջի հարվածողը, առաջի անգամ ֆիզիկական ուժ կիրառողը եղել է հենց ինքը։ Մենք պահանջում ենք, որպեսզի քնչական մարմինները հրապարակեն դեպքի վայրում եղած տեսախցիկների տեսագրությունները, որտեղ աներկբա ու հստակ երևա, որ ձեզ կրթուկը սկսել է Ալեն Սիմոնյանը, սկսել է դա լինելով ԱԺ փոխոսնակ, սկսել է ըստ իր ասածին այն բանից հետո, երբ որ իրան անվանել են անբարոյականի վաստակ։ Ես հիշեցնում եմ, որ լավ, մի կողմ դնենք այդ, որ վայ, ԱԺ խոսնակին չի կարելի, իհարկե չի կարելի, բայց մենք վաղուց ապրում ենք այնպես բարդակում, որ այտենց չի կարելի, ներ չի կարելի, որ խախտվել են։ Ինքը այն տղեն է, որ այտենց տղավարիա գնում, որ իրան երեք խլեշել են, ինքը ոչ մի բան չի արել, իրան նույն անբարոյականի վաստակ արտահայտությունը արվել է, ինքը ոչ մեկի նկատմամբ, ոչ այդ պահին, ոչ դրանից հետո, որևիցե ֆիզիկական բռնություն չի արել, մի անգամ այդ կուլ տվողը հայել էտի կուլա տալու, ու այո Ալեն, դու անբարոյականի վաստակ ես, հելա արի ես տենց Արթուրի նման բարի չեմ, էլի ձեռներս հետ տանեմ, սպասեմ երբ ես պինտ ճակատը դեմ տալու, արի տենանք ԱԺ խոսնակ ես, ինչ ես այդ հալովդ ոնց ես դու ինձ պատժելու։ Բացի նրանից, որ պետք է հրապարակվեն բոլոր այդ տեսագրությունները կատարվածի, նաև այս ամեն ինչին պետք է տրվի իրավական գնահատական, այսինքն կամ Ալեն Սիմոնյանը, որը ինչպես ինքն է խոստովանում, փողոցում հարձակվում է մարդու վրա ու դրա համար կրում է իրավական պատասխանատվություն, կամ էլ մենք մեզ համար հետևություն ենք անում, որ Հայաստանում այսուհետև կարելի է ըստ սեփական ունեցած մտահորիզոնի ու նախապաշարմունքների իրականացնել արդարադատություն։ Նիկոլը ասաց Սամասուդը, հա, հələ տենամ այդ ձեր մեջ ավելի շատ քիչ ջարդող տղա կա, թե մեր մեջ։ Լսեք, չափերները մի խառնեք, այդ որ տենց ֆեյքերով զվռնում եք Facebook-ում, այդ ֆեյքերը ձեր կողքը չեն կա լինելու փողոցում։ Կրկնում եմ, Ալեն Սիմոնյանը զոր չի, ինքը խուլիգան է, որը պատժվելու է, պետք լինի վաղը էլի կպատժվի, ու մենակ Ալեն Սիմոնյանը չի, պետք լինի Նիկոլն է կպատժվի, ու Նիկոլը հաստատ է պատժվելու։ Մեսո չափներ ճանաչեք, թուլացեք, ու այս իրավիճակից փորձեք դուրս գալ հնարավորինս առանց կորուստների, հա, այսինքն երկու տարվա մեջ փորձեք դրսևորել պետական մտածողություն, որովհետև եթե դուք էս մի կողպեքն է, հա, այդ կնիքն է քանդեցիք, որ ով ուզի, երբ ուզի կարա որոշի, որ կարա սրան փողոցում խփի ու դրա համար պատասխանատվություն չգրի, խնդիր չկա, մենք դրա մեջ է խնդիր չեք տեսնում, մենք երկու տարի ձեր հետ մրցել ենք ձեր պատկերացած ցանկացած ձևաչափում, այդ մի ձևաչափում կմրցենք ու կմրցենք, հələ տենամ այդքան էլ պլոճիկով տղա կա էլի, այդ ինքա էլ դաշինքում, որ կարա տենց առանց պատասխան տալու, առանց բան անելու գողական են էլի ընդը ֆրսնումը, նաթ կողմնորոշվեք էլի, արա համ քրեական ենթամշակույթը դատապարտող օրինագծեր եք անցկացնում, համ է տենց վայ ինձ անբարոյականի զավակ ասեցին, երեք ասեցին, երեք թեմա չէր, այսօր ասին թեմա էր, որովհետև ինձ 2016 թվին ադրբեջանական քարոշչություն տարածելու համար Բերնիս էին տվել, բա լավ էին արել, բա մենակ այդ փաստով դու արդեն անբարոյականի զավակ ես, Ալեն ջան, շատ է, որ ինչ-ինչ հանգամանքներին զոհ գնալով դրա մասին շատերը չէին խոսում, օրինակ զոքանչի թարգելով, կարա գիտես տենց սրբի դուրը, տենց սաղ մեղքերը պտի հավերժ քեզ ներվեն, անընդհատ հետ հայաց կանելով, որ Արմինե Օհանյանին չնեղացնենք։ Տենանք, տեսնենք, հիմա մենք սպասում ենք իշխանությունների ու իրավապահ համակարգի արձագանքին, տարբեր սիգնալներ ենք ստանում, ըստ ամեն հիմա սրանք փորձում են Ալեն Սիմոնյանից տենց սուրբ նահատակ ներկայացնեն, որպեսզի քրական գործ հարուցվի իշխանության ներկայացուցիչի նկատմամբ ուշ կիրառելու հոդվածով, բայց ամեն ինչ ձեր աչքի առաջ է։ Բացի տեսագրություններից կա ականատեսներ ու վկաներ, որոնք պատրաստ են ցուցմունքով ապացուցել, որ լկտի իրան պահել Ալեն Սիմոնյանը, հայհոյել է Ալեն Սիմոնյանը, հարվածել է Ալեն Սիմոնյանը, ու եթե Նիկոլը ուզում է այս պանդորայի արկղն է բացի, էլ եմ ասում, մենք ոչ Բերտից ենք վախենում, ոչ բան, մենք մտել ենք այս բանի մեջ քաշ գիտակցելով, որ վաղ թե ուշ բոլորս է կարող ենք հայտնվել Բերտում,
ու տարբեր չմունդրիկների ահուսարսափը չի մեզ կանգնացնելու, որպեսզի մենք հետ կանգնենք մեր նպատակներից։ Առայժմ այսքանը, ժողովուրդ ջան, կապի մեջ կլինենք, կտեղեկացնենք ձեզ հետագա զարգացումների մասին։ Շնորհակալություն ուշադրության համար։